Հայաստանում եղանակը վերադառնալու է ձմեռայինի։ Առաջիկա օրերին սպասվում է, որ ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով։ Հայպեթիդրոմետից զգուշացնում են, որ այսօր երեկոյան, վաղը եւ հունվարի 20-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է ձյուն։ Հիմա դեռ 3 աստիճան է, ցանցացեք եղանակ տեսցան ամբողջ Հայաստանում։ Երևանում տեղադրված արագաչափ եւ դիտարկման տեսախցիկները միայն 3 արձանագրել են 300-ից ավել երթևեկության կանոնների խախտում։ Ամենակոպիտ խախտումը եղել է արագության սահմանափակման խախտումը 2 վարորդ Արշակունյաց պողոտայով երթևեկել են 180 կմ/ժ արագությամբ։ Եկեք տեսնենք, թե ինչ են գրում այսօր թերթերը։ Բարի Լույս Գայանը, այսօր մեր թերթերի գլխավոր թեման խորհրդարանական ընտրությունն է եւ ըստ իսկ շարունակի այդ թեման գերակայող մնալ մինչեւ մայիս, մինչեւ բնական եւ դրամաբանական է ինչ որտեղ եւ այսպես 3 հանրապետական կուսակցության падգամավոր Ռազմիկ Զորհաբյանը հայտարարել է, որ հանրապետական կուսակցությունը թերևս առանձին ցուցակով կգնա ընտրությունների։ Օրակարգ իր խմբագրականում անդրադառնալով այս թեմային գրել է լավ խաբար վերնագիրը եւ նշել, որ քաղաքական մյուս ուժերի համար սա պիտի ազդանշան լինի միավորելու իրենց բոլոր ուժերը եւ ռեսուրսները արդար ընտրությունների անցկացման նպատակով։ Բայց արդեն հաստատ է, որ առանձին ցուցակով են։ Սա падգամավորի հայտարարությունն է, սակայն կուսակցության պաշտոնական դիրքորոշումը որպես այդպեսին չկա եւ գիտենք, որ դեռ անցյալ տարվա նոյեմբերին համանման հայտարարություններ արել նաեւ հանրապետական մեկ այլ падգամավոր Գալուստ Սահակյանը։ Եվ հայկական ժամանակը անդրադառնալով այս թեմային գրել է, որ ըստ իր լավ տեղյակ աղբյուրների հանրապետականը նույնիսկ քարտեզագրում է մանդատների կատարել, այսպես ասած, եւ նախատեսում է, որ ընտրություններին պետք է ստանա 67 մանդատ, բարգավաճը 30 եւ օեկը 3 մանդատ, իսկ ընդդիմությանը հանրապետականը հատկացրել է 28 մանդատ։ Հայկական ժամանակի կանխատեսմամբ իհարկե սա իրատեսական չէ, բայց համենայն դեպս թերթը նշում է, որ սա հավաստի է ինչ որտեղ հանրապետականը նման որոշում է կայացրել։ Այս թեմային անդրադարձել է նաև Առավոտը եւ փորձել է մեկնաբանություններ ստանալ ազգային միաբանություն կուսակցության ղեկավար Արտաշես Գեղամյանից։ Արտաշես Գեղամյանը նշել է, որ իր կուսակցությունը ընտրություններին գնալու է խանդավառված կերպով, թե իհարկե դավորն է կոնկրետ նա չի հստակեցրել, եւ ուշագրավ մեկ հայտարարություն է նաև Արտաշես Գեղամյանն արել ըստիս պատասխանին հարցին, արդյոք նա նախագահական ընտրություններում կառաջադրի տեխնացությունը թե ոչ, կամ կսատարի տեխնացուներից որևէ մեկին։ Գեղամյանը նշել է, որ ճակատագրական սխալ կլինի, եթե Ռոբերտ Քոչարյանն առաջադրի իր տեխնացությունը, նշելով, որ պետք է աջակցել Սերժ Սարգսյանի տեխնացությանը, քանի որ նույն Սերժ Սարգսյանը դեռ 2003-ին աջակցել էր Քոչարյանին ընտրվել նախագահ։ Գայանը, մյուս թեման, որը եւս թերթերը քննարկել են, կապված է Եվրատեսիլի հետ։ Ինչպես գիտեն, երեք հայտնի դարձավ, որ Հայաստանը հաստատել է իր մասնակցությունը այդ մրցույթին եւ ժամանակ իր առաջին Ջուն գրել է շոունստ վերում է հիշատակը, նկատի ունենալով, որ որքանով է նպատակահարմար Հայաստանի մասնակցությունը ճշնամական երկրում, որը ամենուր սպառնում է մեզ պատերազմով, դիպուկահարները նրանց մեր զինվորների մահվան պատճառն են դառնում։ Արդյոք ճիշտ չէ լինի, եթե Հայաստանը բոյկոտեր մրցույթը եւ այդպիսով մեկ անգամ եւս վարձացներ դիպուկահարների կամ հայ զինվորների մահվան խնդիրը, գրում է ժամանակը։ Եվ Գայանը, մյուս թեման եւ վերջինը, որին այսօր պիտի անդրադառնամ, կապված է ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի հետ, որը, ինչպես գիտենք, ակնկալվում է Սենատը Ֆրանսիայի պետք է քննարկի հունվարի 23-ին։ Այո, եւ երկիր անդրադառնալով թեմային գրել է հունվարի 23-ը վճռորոշ, նկատի ունենալով, որ այդ օրը տեղի ունենալու եւս երկու կարևոր իրադարձություն՝ Մեդվեդեվ-Ալիև հանդիպումը, նաեւ Սերժ Սարգսյանի այդ երակող Սոչիում, եւ նաեւ որ Եվրամիության արտգործնախարարները պիտի հանդիպեն ու ըստ ամենայնի պետք է վերջնականապես հստակ
մասնակիցներ Իրանի նկատմամբ նավթային ըմբարգոյի սահմանման հարցը։ Հղում անելով շատ փորձագետների երկիրը գրել է, որ հնարավոր է այդ Ֆրանսիայի կողմից օրինագծի հաստատմամբ նպատակ ունի ճշում գործադրել արևմուտքը Թուրքիայի նկատմամբ, որպեսզի վերջինս աջակցի Իրանի դեմ այդ ըմբարգոյի կամ պատժամիջոցների սահմանման հարցում։ Մյուս կողմից նաև նշվում է, որ հնարավոր է չհաստատի եւ փոխհամաձայնության են կարծես եկել Ֆրանսիան ու Իրանը այդ հարցում, կարծես որոշակի փոխշահավետ փոխզիջումների հասնելու նպատակով, գրում է Երկիրը։ Իհարկե իրադարձությունների զարգացում ավելի հստակ ցույց կտա, թե իրականում ինչ տեղի կունենա։ Արդեն կարելի է կանխատեսել, որ հենց երեքշաբթի օրը, հունվարի 24-ին, որ թեմաներն են գերակալինելու մեր հարցերում։ Այո, համաձայն եմ։ Այսքան այսօրվա մեր մամուլից, շնորհակալություն։